Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, գիշերը հրեշավոր դեպք է տեղի ունեցել Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղում տեղակայված պաշտպանության նախարարության զորամասի կացարանի հրդեհի արդյունքում զոհվել է 15 զինծառայող, ոտքի կանգնենք. Իհարկե գիշերվանից աշխատում ենք դեպքի հետ կապված պաշտպանության նախարարի հետ մասնավորապես պարոն Պապիկյան ներկայացրեք նախնական տվյալը ինչ է տեղի ունեցել։ Պարոն վարչապետ, նախնական տվյալներով մասնավորապես ռազմական ոստիկանության հայտնած նախնական տվյալների համաձայն հրդեհային անվտանգության կանոնների խախտման արդյունքում տեղի է ունեցել բռնկում, որի ժամանակ օգտագործվել է նաև արգելված միջոց, խոսքը վերաբերում է ավտոբենզինին, որը հնարավոր չի եղել հետագայում ուղղակի մարել։ Բնականաբար առաջին հարցը, որ այն բանից հետո, երբ պարզեր արդեն անշրջելի հետևանքների վերաբերյալ, առաջին հարցը, որ ծագում էր, որ պետք է պարզաբանել, ով և ինչ չի արել։ Եվ պիտի արձանագրեմ, որ մենք պարզեցինք հետևյալը, չնայած պարզելու շատ բան էլ չկար։ Ուրեմն, ինչպես նախարարը նշեց, պարոն Քյարամյան, դուք էլ եք հաստատում, ձեր տվյալներով էլ եք, հնչական կոմիտեի տվյալներով էլ եք, որ բենզին է օգտագործվել մեծ քանակությամբ, որը բռնկվել է և հնարավոր չի եղել մարել։ Այո, պարոն վարչապետ, գիշերը ժամը 1:30-ի սահմաններում պաշտպանության նախարարության զորամասերից մեկի մեկ վաշտի տեղակայման վայրում հրդեհ է բռնկվել, դեպքի արդիվ հարցվել է, նախաձեռնվել է վարույթ Հայաստանի Հանրապետության գրական օրենսգրքի 532-րդ հոդվածի 4-րդ մասով, այն է շրջապատի համար վտանգ ներկայացնող նյութերի հետ վարվելու կանոնների խախտում, որը անզգուշությամբ առաջացրել է երկու և ավելի անձի մահ։ Դեպքի վայրում են գտնվում քնչական խմբի անդամները, ովքեր ողջ գիշեր աշխատել են, ներգրավել են նաև փորձագետներ և կա նախնական վարկած առայն, որ հրդեհը տեղի ունեցել ջերուսման հետ կապված հարցում անվտանգության կանոնների խախտման պատճառով։ Դա նախնական վարկածն է, որը այս պայդրությամբ բավականին հիմնավորվել է։ Շատ լավ։ Պարզել ենք նաև, որ ըստ էության փրկարար ծառայության ներքին գործերի նախարարության հրշեջ ծառայությունը պատշաճ ժամանակում հասել է, այսինքն, բայց իհարկե հեռավորությունը բավականին մեծ է եղել, և այդ հեռավորության պայմաններում ըստ էության պատշաճ ժամկետում տեղ է հասել, բայց ուզում եմ շարունակել միտքը, որ պարզել ենք, որ 2022 թվականի դեկտեմբերի 21-ին զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ստորագրել է 14 գշ կարգադրությունը հետևյալ վերնագրով. զինված ուժերի զորամասերում տեղի ունեցած հրդեհների և դրանց կանխարգելման մասին։ Եվ հստակ հրահանգավորել է, հրաման է տվել, թե ինչ պետք է անել հակահրդեհային կանոնները պահպանելու համար, և իհարկե ամբողջ տեքստը պետք չի հրապարակել, 7-րդ կետում նշվում է խստի վարքելել վառարանների շահագործման համար որպես կպչան, ավտոբենզին, նեֆրազ և այլ տեսակի դյուրավար հեղուկների օգտագործումը դրանք պահպանել այլ հեղուկներից առանձին։ Այսինքն սա զինվորական բարձրագույն պաշտոնյայի տված հրամանն է, որ
Եվ այս հրամանի պրիմիտիվ պահպանումը պարզապես թույլ կտար չունենալ այս դեպքը։ Բայց մենք ինչ ենք պարզում։ Պարզում ենք, որ ոչ միայն բենզինն է օգտագործվել, այլև էլի այսօր պիտի ընդունենք, որ մեր ունեցած բոլոր տվյալները նախնական են, այլև փորձ է արվել վառարանը օգտագործելու համար, ընդ որում նախարարը զեկուցեց, որ վառարանները վառելու համար հատուկ այդիչներ են բաժանված եւ այլն, որպեսզի լրացուցիչ ինչ-որ բաների կարիք չլինի։ 5 լիտրանոց տարայով, 5 լիտրանոց տարայով, այդ տարան, էլ եմ ասում, նախնական քննությունը մնացած կպարզի, 5 լիտրանոց տարայով փորձ է արվել բացել, լցնել վառարանի մեջ։ Բնականաբար, երբ որ արդեն բաց կրակը եղել, արվել է ոչ միայն վառարանը, արվել է նաև բենզինը, արվել է նաև հրդեհը անցել է վառարանը վառել փորձող սպային, որից հետո էլի նախնական տվյալներով, այսպես ինքնապաշտպանական բնազդից ելնելով, այդ 5 լիտրանոց բենզինը շպրտվել է զորամասի կացարանի ուղղությամբ։ Ենթադրում ենք, ոչ բնականաբար կամ մեծ հավանականությամբ ոչ դիտավորյալ այդ իրավիճակում, որից հետո պարզա, որ թե ինչ է տեղի ունեցել, և իհարկե նախաքննությունը հույս ունեմ, որ գլխավոր դատախազությունը, քնչական կոմիտեն կաշխատեն և ի հայտ կբերեն բոլոր հանգամանքները, բայց նաև ես ուզում եմ ասել հետևյալը, որ երբ մենք նախորդ տարվա դեկտեմբերի 31-ին շրջայց էինք անում տարբեր զինված ուժերի մարտական դիրքերով և ստորաբաժանումներով, այդ ժամանակ իմ հանձնարարականը պաշտպանության նախարարին և պայմանավորվածությունը եղել է հետևյալը, որ մեր ավանդական մոտեցումը, որ այնուամենայնիվ բանակում առկա խնդիրների մի փոքր այլ կերպ պետք է վարվենք, պետք է ուղղակի դադարեցնել, և այն ժամանակ ես հստակ հանձնարարական եմ տվել, որ կոմպրոմիսներ չեն լինելու։ Նույնիսկ վիզուալ, եթե պատշաճ իրավիճակում չէ, ծառայությունը, կարգապահությունը պետք է հետևի կոնկրետ պատասխանատվություն։ Այդ առումով ես որոշում եմ կայացրել հենց առավոտյան և երկրորդ բանակային կորպուսի հրամանատարին աշխատանքից ազատելու միջնորդություն եմ ներկայացրել Հանրապետության նախագահին, Հանրապետության նախագահը արդեն իսկ ստորագրել է որոշումը, բայց նաև հանձնարարել եմ պաշտպանության նախարարին, որ պետք է շատ կոնկրետ անհատական հետևանքներ լինեն։ Պարոն նախարար, զեկուցեք, թե այդ առումով ինչ է կարել։ Պարոն վարչապետ, զեկուցում եմ, որ զբաղեցրած պաշտոններից ազատվել են նաև երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի և ԿՇՑ գծով տեղակալ, կորպուսի հրամանատարի… Պետք է ներեք, այսինքն դուք տենց երեք պաշտոնյաներ նշեցիք… Նույն պաշտոնի մասին է, պաշտոնը այդպես է, ես կարամ կրճատ նշել… Պետք է երկար է, հա, պաշտոնը… Այո, պարոն վարչապետ, ավելի հակիրճ նշեմ, շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, կորպուսի հրամանատարի տեղակալ մարտական հերթապահության գծով, այնուհետև այն զորամասի շտաբի պետ, հրամանատարի տեղակալ, այն զորամասի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, այն զորամասի ինժեներական ծառայության պետ, այն զորամասի ինժեներասակրավորային վաշտի հրամանատար և զինված ուժերի թիկունքի վարչության հրդեհային անվտանգության ծառայության պետ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ բոլոր պաշտոնյաները գլխավոր շտաբի պետի հիշատակված հրամանը իրականացնելու այս կամ այն չափով պատասխանատվություն են ունեցել։ Պարոն վարչապետ, իրենց զբաղեցրած պաշտոնները, այո, ինչ-որ կերպ առնչվում են խնդրին և բնականաբար մինչև ավելի մանրամասն
crea իրավական գնահատական կտրվի խնդրին, իրենց հետագա պաշտոնավարումը նպատակը հարմար չէ։ Շատ լավ։ Մենք ունենք երեք հոգի բուժ հաստատություններում, Տիկին Ավանեսյան, ունեք տեղեկություն, ինչ վիճակում են նրանք։ Հանրապետ, թույլ տվեք զեկուցել, որ երեք վիրավոր ունենք մեր արվածքաբանության կենտրոնում, երկուսը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, մեկի վնասվածքները ավելի թեթև են, բաժանմունքային պացիենտ է, այսքանը։ Այսինքն, երեք հոգի են, այլ արվածքներ ստացած այլ զինվորականներ չկան։ Ընդհանուր առմամբ էլ եմ ասում, սա իհարկե ինչ, որ մենք բարձրացնեցինք, խոսքը այսպես ասած պաշտոնեական պատասխանատվության մասին է, արդեն թե քրեական և այլ կարգի պատասխանատվություն, պատասխանատվության օբյեկտները ովքեր են, դա արդեն քրեական գործի և վարույթի ընթացքում պիտի պարզվի, բայց ակնհայտ է նաև, որ հակահրդեհային կանոնները ամենապրիմիտիվ չեմ պահպանվել, եւ ելի մասում, կներեք, նույնիսկ եթե գլխավոր շտաբի պետի այս հրամանը չլիներ, նույնիսկ եթե չլիներ, այդ ես ինչքան այսօր հասկացա, մենք առավոտյան, երբ որ քննարկում ենք, պարոն Պապիկյան, դուք բերել եք փաստաթուղթ, որտեղ առանց այս հրամանի արդեն ամեն ինչ կարգավորված է, այսինքն նույնիսկ վերահիշեցման անհրաժեշտություն չկա, մարդիկ պետք է տիրապետեն իրենց աշխատանքին յուրաքանչյուրը իր գծով, ընդ որում յուրաքանչյուրը իր գծով։ Այո, պարզ է, որ այդ կացարանը որպես զինվորական ծառայել է դեռևս 2020 թվականից, պարզ է, որ այնտեղ սովորական պայմաններ չեն, բայց դա չի նշանակում, դա ոչ մի բանի հետ կապ չունի, ցանկացած կացարան, որտեղ մարդ է ապրում, ծառայում պետք է հակահրդեհային կանոնները պահպանվեն։ Եվ սա վերաբերվում է Միջայլոց, ես ուզում եմ մեր տեսչական մարմինների ուշադրությունը հրավիրեմ, էլի քանի անգամ այս թեմայով խոսել ենք, զինվորական ծառայությունը առանձին, բայց քաղաքացիական մենք մեծ օբյեկտներ ունենք, մեծ օբյեկտներ, որոնք այդ պատճառներով չենք փակում, որպեսզի չստացվի, որ մի քանի հարյուր մարդու օրվահացը վաստակելու հնարավորությունից զրկում ենք։ Բայց էլի ես հանձնարարում եմ, որ կոմպրոմիս պետքա չլինի։ Չլինի ուղղակի այդպիսի դեպք, որտեղ չի համապատասխանում հակահրդեհային կանոնին, գնացեք և փակեք։ Ուղղակի գնացեք և փակեք։ Ֆիզիկապես փակեք։ Թող ներդրողը կամ պատշաճ ներդրումներ անի հակահրդեհային կանոնները, պահի, եթե ոչ, այդտեղ առևտուր անողները թող գնան այլ տեղում անեն առևտուր, որտեղ հակահրդեհային կանոնները անվտանգությունը պատշաճ ապահովված է։ Հակառակ դեպքում մենք ուղղակի սենց արձանագրելով գնալու ենք առաջ, ինչքան էլ դժվար որոշումը լինի, հստակ գնացեք փակեք այսօրվանից, որտեղ հակահրդեհային կանոնները մեզ այս շարքը պետք է կանգնեցնել։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, որ մենք այսօր չզեկուցենք ոչ մի հարց, բոլոր հարցերը քննարկենք չզեկուցվող հարցի ռեժիմով, օրակարգին ովքեր են կողմ, չզեկուցվող հարցերի փաթեթին ընդունման ովքեր են կողմ։ Հարգելի գործընկերներ, ճիշտն ասած, բնականաբար շատ ծանր է և որև այլ թեմայի մասին խոսելու մեծ ցանկություն էլ չկա, բայց երեք տեղի ունեցել իրադարձություն, որը կարծում եմ պետք է անպայման հիշատակվի, որովհետև շատ կարևոր իրադարձություն է, Եվրոպական խորհրդարանի հունվարի 16-ից 19-ը տեղ ունեցած նստաշրջանի լիագումար նստաշրջանի ընթացքում, այսինքն հունվարի 18-ին կայացած քվեարկությամբ ընդունվել է ընդհանուր արտաքին և անվտանգային քաղաքականության իրականացում